Բարև ձեզ սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ ձեր ռադիո ընթունիչը լրատվական ռադիոյի հաջակակցության վրա է եթե դուք Երևանում եք կամ Արցախի հանրային ռադիոյի հաջակակցության վրա է, եթե դուք Արցախում եք եւ դա նշանակում է որ մենք սկսում ենք միացում հաղորդաշարը Երևանում Երևանյան տաղավարից ձեզ համար աշխատում է Դավիթ Խումարյանը Ստեփան Ակերտից իմ գործընկեր հանրային ռադիոյի տնօրեն Տաթև Ղաչատրյանը բարև ձեզ գործընկերներ Բարիծես։ Այսօր աղավարում հյուրենք ալելենք Ջջի ընկերության հիմնադիր Խաչատուր Գրիգորյանին։ հիմնադ Առիթը մեր հանդիպման Խաչատուրի հետ Արցախում անցկացվող միջոցառումների շարքն է, որի մասին պիտի քննենք, որ, որ Խաչատուրը հիմա պատմի։ Համեցեք։ Շնորհակալություն ախրավերի համար։ Այո, Արցախում տեղի ունենալու Artsakh Tech Week, այսինքն տեխնոլոգիական շապաթ միջոցառումը տեղի ուննանալու հուլիսի, հեսա ուրերը ճիշտ ասենք։ Հուլիսի 3-ից 7-ը, որին մենք սիրով հրավիրում ենք մեր բոլոր հայրենակիցներին, անկախ դե այս պայն որտեղ են գտնվում։ Ինչի ենք մենք որոշել անել, անել այդ միջոցառումը, այս պայն դա գեր կարևոր է, է ընդհանրապես ցանկացած միջոցառում, որը մեզ համախմբելու պոտենցիալ ունի այս օրերին կեր կարևորը եւ մենք ոնց որ նախորդ իրականում պլանավորել էինք այն ու հիմա տատեյա ունենալու այն պետք է ունենալ իրական անցած տարի բայց ոնց համաճարակի պատճառով հետաձգվեց Խաչատուր իսկ ինչա միջոցառում եկեք մի քիչ հասկանանք բովանդակությունը միջոցառման հետո կանցնենք նպատակների միջոցառումը տարբեր ոնց որ իրականում ավելի փոքր միջոցառումների համախումբ է, այսինքն իր բուն միտքը դա այսինք է։ Այսինքն այդտեղ մրցույթներ են տեղի ունանալու տարբեր տեսակի, ասենք Ա դրամեժն այո, նո, օրինակյալ ասեմ, համար ասեմ օկտոբերով առիթից մենք դե շատ արդեն 5 տարի երկու անցացած մենք GG Race միջոցառում, հա։ Հիմա օրինակյալ որ Take Wiki match լինելու է GG Race միջոցառում։ Եկեք փորձենք ես մի քիչ ավելի ճարձևով սահմանեմ, այսինքն դա տեխնիկական ուղղվածության միջոցառումների շարք է, որը որ Արցախում է անցկացվելու։ Այո օֆկերեն կազմակերպիչները զեզնից batim, ձեր ընկերությունից բացի, թե դուք միայնակ եք stands այդ բարտականությունը։ Ոչ, իրականում մենք միայնակ չենք, այսինքն ու հիմքում կարելի ասել նույնիսկ ա, ավելի շատ instigate ընկերությունն է, ընդհանրապես instigate ընկերությունն է իր բազմատիվ ընկերություններով, որոնք իրար մեջ են մտնում մեր տեխնոլոգիական համայնքի ոնցում գաղապարախոսական հենք ապավող, ոնց որ ընկերությունն էի շարքում երևի առաջիններ եւ եթե վերցնենք մեզ օրինակի համար մենք ալ շատ իրաց հետ հետեւորդ ենք այդ մասով ու ինչի ինչեմ ես օրնակسان ցասում հա որ շատ կարեւոր է որ մենք ինքներս իրար գովանք էլի համաձայն այսինքն այդ այդ բանը այդ բիզնես մշակույթը ինչ մարկային մշակույթը մեզանում բավականին քüle զարգացած եւ հիմա ես հատուկ դա ուզում նշեմ ու շնորհակալություն ասամ ինստիգեյտ բազմաթիվ ընկերությունների հիմնադիրներին, թիմագիստերին, չգիտեմ, հաջախորդներին, որ այն գործունեություն ունի։ ա, ա, Այս անգամ շատ մեծ դեր է իր վրա վերցրել crowdfunding-ի բանաձևը, որ TF ընկերությունը, որը լինելով համաշխարհային voraki, այսինքան մարքեթինգային ոնց որ թիմ այդ իրենք բավականին մեծ պատասխանատվություն են վերցրել իրենց վրա այսինքն մենք միասին բայց ոնց որ իրենք այդ մարքեթինգից բավականին ուժեղ են դրա համար այս անգամ էլ ավելի համով ակնկալում ենք ավելի համով անցնի այս ամենը ու ես հիմա մեծ ցանկ ունեմ իրականում որ ակնկալությունների այո որոնք այս անգամ մասնակցելու են կազմակերպելու են ֆինանսավորելու են а ամեն մեկը իր մասով հեսա ցանկը ծածամ فայմտեք ընկերությունը armenia coat academy bag bomb branding helton 421 media post podcast AI business development group Ղարաբաղ Տելեկոմ։ Այսինքն Խաչատրես։ It's men kerpak and they making more on, պետք է նեղանան, էլի։ Դե եկեք բոլորին դուք թվարկեք, հետո շարունակենք։ Բանա։ Մենք ողջունում ենք այդ ընկերությունները։ Essential, այտո Goya Ket AM, at lunch ընկերությունը իմ սիրելի 앵կեր Բաքուր Մելքոնյանի հիմնադրած։ Coin Stats ընկերությունը, Smart Click ընկերությունը նույնպես իմ իմ շատ մտերim անկեր ռեմ ռեմի դարփինյան easy dimeark ընկերությունը որ ես մոռացել եմ յուս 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 հաղորդմանը թող իմ գործընկերները ոնց որ ասեն ու ես կոච්ա եմ անում կոච්ա եմ անում բոլոր հայկական ընկերություներին անկախ իրենք տեխնոլոգիական նորարարություն ունեն կամ այլ նորարարություն ունեն այսօր իրական տեխնոլոգիական աշխարհի ամենիցին է որ ձեր ընկերությունն Չունի, նա հավուր mm չի -hmm. կապ չունենա։ Ահա ոնց որ ձեր ընկերության մեջ ամեն դեպքում տեխնոլոգիաներ կան, այնպես դու մեջն եք, էլի։ Ես կոչ եմ անում, որ դուք էլ միանաք, նախ գակ Արցախ, ինքները ձեր աժկով գակը շատ-շատ կարևոր է։ Իսկ այնտեղ անգլերեն բառ օկտագորցեմ ownership, այսինքն որ մենք մեզ ters gang։ Եթե որ դա բարերով դա թույլ է։ Երբ որ դուք շոշափում եք այդ ամենը, ձեր մեջ բան է փոխվում ու ձեր տեր լինելու աստիճանը բարձրանում է ու այդ դեպքում հավանականությունը, որ մենք ավելի մեծ արդյունք կունենանք, մեծանում է։ Ինչպես մենք մինչև հաղորդումը զրուցում էինք, մենք պետք է անընդհատ գիտակցենք, որ մենք շառնակական ապատերազմի մեջ ենք, իր փուլերը տարբերվում են, այսինքն փոխվում են, ոնց որ hot tag ավելի Եա, դակ фаզայից մեն գնում ենք սառո фаզային։ Ես համոզվում եմ ձեր մտքի հետ, որ հայրենասիրությունը հայրենա ճանաչությունից է սկսվում։ Տիկին Խաչատրյան, դուք հարցունեիք կարծես թե։ Խաչատուր ինքս հետաքրքիր է գործընկերների թիվը այ ձեր Facebook-յան էջում գրվածը, որ արդեն 30-ից ավելի գործընկեր ունեք։ Գործընկերների թվի ավելացումը ինչով է օգնում, ինչ աջակցություն է տալիս։ Իսկ հա մրցանակային ֆոնն է ավելանում, թե տրանսպորտային խնդիրներն է կարողանում լուծել, մարդկանց բերել տանելու, նաև գացուցի ֆինտ հարցով ինչ կասեք Դե իհարկե ինչքան ավելի մեծ միջոցներ ոնց որ կարողանանք ներգրավել անկան թե ավելի շատ մարդ կկարողանան հյուրընկալել ծերասած տրանսպորտային միջոցներն էլ կավելանան իհարկե մենք անկախ ամեն ինչից այդ տրանսպորտային միջոցները կոնկրետ այդ մեր գծովա ոնց որ հնարավորինս ապահովելու ենք բայց ոզա ասենք մի բան է վերել ասենք չգիտեմ 500 մարդ Իմ բանա վերել 5000 մարդ ու ամեն մի գործընկերով ավելացումով հավանականությունը որ միջոցառումը ավելի ուժեղ կանձնի մեծանում է Տաթև ջան դրա համար ես զゼզել եմ կոչանուն բոլորին պատմել այդ մասին ու հիմա մեր հանդիսատեսին էլ մեջ ազգին էլի կոչ եմ անում որ իրար պատմելով թե ով ցանկություն կունենա մասնակցել կարող եք take week edge-ը ծածել take week armenia facebook-ում եւ գրել որ դուք ցանկություն ունեք ոնց որ միանալու Ա ու միասին անենք այդ գործը։ Խաչատուր, այս սովորական մարդը, որը որևէ ընկերություն չի ներկայացնում, երբ գալիս է, ինչ է նա տեսնելու, այսինքն ինչ միջոցառմանը նա մասնակցելու, ձեր մասով ջիջի ռեյսն է լինելու, հասկանալի է։ Իսկ մնացած ընկերությունները ինչ են անել։ Ա ուրեմն լինելու են հետաքրքիր բաներ, ելույթներ, այսինքն տարբեր ընկերությունների հիմնադիրների կողմից, լինելու են պանելային քննարկումներ, այսինքն թե տարբեր թեմաների մասին, որոնց տեխնոլոգիաների մասին, գործարարության մասին, թե ինչպես կարելի, ասենք, թե հուս անկախ որտեից գտնվելով, օրինակ մենք լավ ընկերներ ունենք, որոնք աշկերանում են ու հիմա Տաթև ջան դուք հաստատ ճանաչու՞մ եք Տիգրան բլոգին, չէ՞։ Օրինակ իրանք կարածել են աշկերանում գտնվելով շատ լավ հանդիսատի ձեռք բերել ու ոնց որ տարածել արցական բարբարը ապոպուլարիզացնելու, այսինքն ավելի mass-ական դարձնելու, ավելի ճանաչելի դարձնելու գործը ու այսինքն ապացույցը նրա, որ օրինակ այመረ դրվակը, հա, ապացույցը նրա, որ կապչունի ձեռք ֆիզիկական գտնվելու վայրը ինչ որ մեծ ազդեցություն ըստեղծելու համար մենք դրա մասին արդեն տասնյակ տարիներ խոսում ենք, բայց դա ասենք փոքր օրինակ է, որ այդ խոսալը ինչ որ արդյունք է տալիս, հա? ը ու I think ան լինելով Ստեփանակերտում, Արցախում այդ օրերին, դուք կտեսնեք տեխնոլոգիական top հայկական ընկերությունների հիմնադիրներին այնտեղ, դուք կտեսնեք, նախ Արցախը կտեսնեք, շատերը, հարեք էt ամենա բանը ասենք ցավոտ թեման է ինձ համար, որ մենք ասենք Երևանի մեծ մասը չի ղեղել, ասենք Ստեփանակերտու։ Այդ Գյումրի մեծ մասը չի ղեղել Բերթու։ Այդ Բերթի մեծ մասը չի ղեղել, ասենք Գորիսում։ Գորիսում։ Գորիսեցիքի մեծ մասը չի ղեղել Վանաձորում, Վանաձորցիքի մեծ մասը չի ղեղել։ Երբ այդպես շարունակ, այլ իսկ երկիրը շորտ պոկրը, այսինքն մենք այ հիմա ամեն օր պետք է մտածենք իրար հետ ավելի շատ ինտեգրացվելու, այսինքն իրար ավելի շատ ճանաչելու, իրար ավելի շատ հասկանալու, իրար ցավերս գալու, այդ դեպքում մենք իրոք թիմ կլինենք կլ ու այդ պարակտումը, որը որ դրսի ուժերի կողմից ու նա 6 time դրսի ուժերի կողմից ը որ sorts ներարկվելով մեր մեջ ցილեր է տալիս, բողբոջում է, արջում է ու արդեն չես տարբերի ոնց է առաջացել։ Հասկանում եք։ Դե հա, փոքր չի գտնվում թե որտեղի։ Իսկ ես մենք պետքա դա ոնց որ կդրենք, հնձենք այդ investment-ը, այդ գումարները, որ ծախսվում են բարակտելու վրա, պետքա հակառակ ուղղվածությամ բորթվի։ Մենք իհարկե գիտենք Հայաստանում դա ով է ծախսել, հա, որ որ քաղաքական ուժն է ծախսել բարակտել փայ ժողովրդին ինչ-որ տարբերություն դնել։ Դուք Արցախում դեռ ոչինչ վաტერազմը բավականին երկար տարիներ արդեն մասնաճյուղ ունեիք դուք նկատի ունեմ ጂջի բերձորում էր եթե ես չեմ սխալվում հա կենտրոնական գրասենյակը պիտի խնդրեմ մի փոքր պատմեք թե հիմա ինչ վիճակում է ጂջի արցախյան մասնաճյուղը ինչով է զբաղվում ինչ ուղությամբ է գնում Այո, ճիշտ եք հիշում, հիմնական գրասենյակը Բերձորում էր, մենք նաև Ստեփանակերտում ոնց որ բացած էին գրասենյակ, բայց հիմնական գործունեությունը Ստեփանակերտում էր համապատասխանաբար։ Այժմ Բերձորի գրասենյակը դադարեց այս պահին։ Հույս ունենք, նույնիսկ ասենք, երազելու խնդիր չունեմ, այսինքն հույս կա ու որ մի օր դա էլ ոնց ու վերականգնվի։ Իսկ այսօր Ստեփանակերտուն ոնց որ շատ ակտիվ ենք ու stepped այնպես է ցածվել, որ Ստեփանակերտի բիզնեսը ակտիվություն այս պահին ավելի ուժեղ է քան մինչ պատերազմական իրավիճակը, բացածրելի պատճառներով, মান্তքած ոնց որ խտացում է դերում է, այո, այո, դա նաև մենք ավելի շատ գործ են կարել, այսինքն ու շարունակական գործ են կարել, որ իր պատուգներն է տվել, նաև ինտերնետի կոպի վորակի բարձածման ուղված քայլեր կան, որոնք վերում են նրան, որ դա հավելվածներից ավելի շատ են օգտվում։ Մենք շատ գոհ ենք մեր թիմից, այն թիմից, որ Արցախ Արցախում է, այն այն ամբողջ թիմից, բայց ոնց որ Ահա, դուք շնորհակալություն Արցախյան թիմին։ Եվ ես էլի कոչ, կոช, կոչերից, էլ կոչ եմ անում բոլոր հայ գործարարներին ուշադրություն դարձնել Ստեփանակերտի ընդանուր Ար Արցախի։ Ցանկացած մարզի մեր ոնց որ շուկաների վրա շուկան եւ գործնեություն ծավալել, քանի որ մեր խնդիրների մեծ մասը նրա մեջ է, որ մենք ապակենտրոնացած չենք, այսինքն՝ միասնական չենք, էլ կենտրոնացվածությունը Երևան քաղաքի շուրջ է։ Իսկ մնացած մասը ոնց որ տրված է, Աչտուր Արցախի IT ներուժից գսեի խոսենք։ Ա արդյոք տեխնիկապես հնարավոր է Ձեր տեսանկյունից ու HR-ի տեսանկյունից, հա կադրային ռեսուրսների եւ այլը։ Որ բոլոր են հայկական ընկերությունները, որոնք որ Հայաստանում գործում են, մեծ հաշվով դուք պրակտիկորեն բոլորին ճանաչում եք, բոլորի գործունեությանը ծանոթ եք։ Արդյոք Արցախը ունի պոտենցիալ գոնե ամեն ընկերությունը, որ մի փոքր մասնաճյուղ ունեն Արցախի տարածքում, ոնց եք կարծում։ Համոզված եմ որ ունի համոզված եմ որ ունի նախ կան արդեն ինստիգեթը եկեր կնենք ոնի ինստիգեթը շատ մեծ գործ է արել այդ ուղությամբ առաջինը եթե չեմ սխալվում սուտ սուտ չխոսամ բայց ես գիտեմ որ առաջինը հենց ինստիգեթներ ի միջայտում մոդիկ ընկերս ա ոնց որ սմբատը պետրոսյան ինքը գնաց ստեփանակերտ ոնց որ եթե չեմ սխալվում էլ կա եթե սխալում եմ հետո թողինց ուվեն ու նաև փսակվեց ստեփանակերտում հետո դարավ փողնախարար, հա, մենք մենք նույնս եմ բաթի մասնակցում, այո, նույնս եմ բաթի մասնակցник։ Իմ եսին են ճանաչել եմ շատ ավելի շուտ կանստե այդ ամանը տեղը ունեցել։ Ա ու ինստիգեյտից հետո էլի հերթականությունը կամ սխալվեմ, բայց մեծ ընկերություններից հայտնի սիներգին է շատ ակտիվ ու սկզբից եթե դա ոնց որ սոցիալական նախագից կարելի էր մտածել, այս բանին նրանք շատ գոհ են թիմից ու էլի աճելու ուղին ունեն համոզված եմ որ թե արցախը թե սյունիքը թե լորին բոլոր մեր մարզերն էլ պոտենցիալ ունեն այսինքն տեխնոլոգիական ընկերություններ, կա ընկերություններ ու ոչ միայն մասնաճյուղերի մասինախոսքը կամածքանց այնտեղ էլ կառաջանան այդ նույն ընկերությունները ու արեք այսքան տարանջատենք ընդհանրապես այսինքն օրինակ ես հիմա մի անցած տարի եթե նախանցած տարի եթե ապրում էի 3 տարբեր ասենք քաղաքներում աշխարի Ահա հիմա եկել եմ չեմ չեմ ուզում ոչ մտածեմ, հիմա իրականում զուտ ֆիզիկապես հա բայց ուզում եմ ասենք տարվա կտրվածքով մի քանի ամիս ապրել Գյումրի քաղաքում մի քանի ամիս ապրել Գորիս քաղաքում մի քանի ամիս ապրել Ստեփանակերտ քաղաքում ու բոլոր նրանք, որ գործը ասենք այնպեսին է, որ դա չի խանգարում իրենց օպերացիաներին, ես էլի այդ կոչերը շատ եմ անում, բայց եկեք եկեք վերջապես զանգ մեր երկիրը а ու մեր թիմին ամբողջությամբ ճանաչենք մեր ազգը ու այդ դեպքում այդ գիտելಿಕೆಯ ինֆորմացիայի փոխան փոխանակում իրար մեջ ավելի արագ տեղի կունենա ու մենք ընդենք կրկնում ավելի մեծ արդյունքներ կունենանք դուք մի միտք ասացիք որով որ ես կուզեի ավելի լավն դգծել երբ սիներջիի մասին էի խոսում դե սինոպսիսի սիներջի սիներգի այսինքն իրոք ռադիոլոսովներստեղ կարևոր արձանագրումը պետք անել որ արցախում մասնաճյուղ ծացել ու եւ ընդհանրապես մարզերում մասնաճյուղաները ծացելը դա ոչ թե կորպորատիվ սոցիալական պատասխանատվության խնդիր է այսինքն մենք ոչ թե դաանում ենք որովհետեւ մարզը դրա կարիք ունի այլ ընկերությունները դաանում են որովհետեւ այդտեղ աշխատելու ավելի շահավետ է եւ եկամտաբեր է եւ այլն այսինքն բիզնես շահերից ելնելով ամերիկանի բանկը մարտիկ բիզնես շահերիից ելնելով են գնում ոչ թե սոցիալական պատասխանատվությունից։ Համեցեք։ Աստեղ այդ բիզնես շահերի մասով, հա, եթե 4, ասենք, ասենք որ դա ֆինանսական ավելի էջան, ոնց որ ներդրումների արժունքում, այդ ըգի ունենալու բան, ես մի հատ ուրիշ բանկ ասեմ։ Այսօր այն վիճակն է, որ մարտկանց քանակը, այսինքն որոնք հակումներ ունեն այդ գործոզ բաղվելու Երևանում, թեև լրիվ չի սպառվել, բայց ոնց որ ահագին մոտ է սպառման, հա։ Չի ասեմ մոտ է սպառում, բայց ոնց որ հագեցած է այդ մասով։ Ինֆորմացիայի պակաս այդ մասով չկա, ասենք։ Դուք որ կետին էլ, որ բակում էլ նայեք, ասենք մի քանի ծրագրավորող այնտեղ կլինի ու այսինքն մարտիկը տեստում են, չէ՞, որ այդ մարտիկ այդ գործառանում են, դորինակները կան։ Բայց եթե ասենք նայենք, չգիտեմ, Ա Ծաղկաձոր քաղաքը որտեղ էլի ասենք 5000 մարտա ընդհանրեն կապրում, այնտեղ դա չկա, բայց մարտիք կամ որ այդ հակումները ունեն։ Իսկ եթե մենք ուզում ենք այդ տաղանդներին հանենք, առ, ստեսնենք հա Իրանց ու փոքր հասակից դա պետք է տեղի ունենա, մենք ու դրանով պետք է շատ համ գումար համ ժամանակ հիմնականում ժամանակներ դնենք ու արդյունքը ես համոզված եմ որ կլինի։ Այս նույն principle-ով աշխատում է MBA National Basketball Association. Ահա, ինչի? Որովհետեվ ցանկացած Ամերիկայի, ասենք, երեխա ստուգած է ինքը բասկետบอล կարողանում է խաղալ թե չէ։ Եթե մենք այդ ախր աշխարհից պետքա սովորել, հա, հիմա եթե մենք այդ հակումը ունենք, բան ստեղծելու, իսկ մենք ունենք այդ բանը, կա այդ տաթև նախ ավելացնեմ ձեր բոլոր թվարկածներին որ սա առաջին հայ համահայական միջոցառումն է Արցախում եւ հույսունեմ որ այս օրինակը մնացած բոլոր ընկերություններն են հաշվի կառնեն եւ նոմա միջոցառումներ կսկսեն կազմակերպել նորից ինչպես եղել է ինքե պատերազմում անցնենք ընդհանուր մանրուկներին այդ միջոցառման նախ քանի գրանցում ունեք արդեն Եվ նաև խոսում եմ բարձաբանը գաղափարական մրցույթի մասին, որը վերնագրել եք Կորիս։ Ինչ նպատակ է, է հնդում այդ գաղափարական մրցույթը։ Տաթևը որպես ընթունող կողմ ուզում է հասկանա, քանի մարդ են ընթունելու իրենք։ Հսա կասեմ, ի վար կան զսասեմ, որ ստուիկ թվեր բարձաձայնում էլի։ Ա իրականում դա բաց ինֆորմացիա է մտնում ենք թե քուիք Արցախի վենթը Facebook-ում այս պահին ոնց որ հետագնացություն է հայտնե մոտ այ 292 * 148, այսինքն 150 * 290, այսինքն 440, հա? Մոտ Աջի տաշվեց։ Այո, այդ կան մարտ, բայց դա Facebook-յան ոնց որ event-ի մա, այսքան այս հայտարարության վրա, որ ես թ빈 հավատանք ուրեմն 500 հյուր։ Կան հաշվառնելով նաև ընկերությունների ներկայացուցիչներին, որոնք դժվար է Facebook-ով գրանցված լինան։ Ու կան մարտիկ, որ կգրանցվի, այսքան հատումներ կլինեն, կան մարտիկ, որ գրանցված կլինեն, կան մարտիկ, որ չեն գրանցված, ինի կան մարտիկ, որոնք ասել են կգամ բաց է սپانով այə չեն գա բաց կամ մարտին կըստը չեն երևում բաց կը գա ոնց ու թիվը մոտ արը հետո 500-ին մոտ այո բայց դա ասենք օրինակ հիմա իմ ստեղ գալու իմաստը ի՞նչն է մենք հլը օրեր ունենք չէ մինչև այդ բանը ոնց որ իրադարձությունը իմ գալու իմաստը այն է որ ես պատմեմ ու այդ մարտած քանը կշատան հիմա մեկ դու շատած ար չէ՞ այո Իմա դու բոլոր շատած ար էլի մարդ կշատանա։ Ինչի՞ էս նայք մի քանի շաբաթ առաջ մենք մեր ծնունդյան ոնց որ 7-րդ ամյանը ջջ ընկերության նկատուն հետևելով նույն crowd funding formula ընկերության օրինակին անցկացրեցինք աշացումով, այսինքն ապրիլի 14-ին էր, անցկացրեցինք Ստեփան Ակերտ խաղակում մեր թիմը գնաց հետները, ասենք նույն այդ մեր ընկեր ընկերության թիմերը եկան հասկանուկ մարդիկ կլիշները ինչ որ ինֆորմացիայի հոսքի տակ են ընկնում ու իրալ պատկերը չգիտեն։ Հիմա եկան տեսան հասկացան որ ասենք կարան հանգիստ կան։ Հիմա իրանք իրենց բարեկամներին պատմեցին իրենց մայրիկները մայ տեսան որ իրենց երեխաների հետ կամ չգիտեմ բանշի տեղի ունեցա այդ ընթացքում ավելի շատ մարդ կգա։ Հասկան 1 է սամիտ կայսինքն այդ էս իրադարցությունից հետո կգա 500 մարդ։ Ավտոմատ է 500 մարտի բարեկամներ ընդեններ կիմանան, որ այդ մարտիկը ընդեղ է։ Հաջորդիդ կգա 2000-ը եւ այդպես շարունակ։ Այո, այո, այո։ Նույն բայց հիմնական մտկերից մեկը, ձեր հարցի շարունակությունը ասեմ, որ Սյունիքի, Արցախի մեն երեքերքին փորձելու են կամեն մարզից էլ ես ճիշտաստ ամենից չի որ տերակեմ process-ների մասով, որտեղ կոորդինացնող ոնց որ կենտրոնն եմ ես չեմ, բայց իմաստենը որ այն երիտասարդներին ու ոչ երիտասարդներին որոնք մտկեր ունեն, այսինքն իրա�, իր իրականացնելու, այդ մտքերը պատմեն, իրենց ավելի փորձառու մարդիկ լսեն, խորհուրդներ տան, աջակցեն, նայev ինչի՞ չէ, դա ոնց որ networking է կոչվում անգլեն, այսինքն հարաբերություններ ստեղծել Ահա դա է յունենալու, այնտեղ մրցանակները նախատեսված, ճիշտն ասած այդ բաները, կոնկրետ դա ասենք թվերը թե քանի թիմ կա կամ քան ինչ մրցանակը դա, ես իմ գծով չի, որ դրա համար եմ ես անդրադնում, ովքաններ իմ իմ գծով նա է, որ ասենք ես դրա մասին խոսամ ու ոնց որ կոչեր անեմ, ոնց որ ես ու բացատրեմ թե ինչի համար, բացատրեմ թե ինչի համար այդ ամենը շատ-շատ կարևոր է, լե՞ Ես men ռադիո լսողների համար կարող եմ մի փոքր մանրամասնել մրցանակային ֆոնդը գաղափարական մրցույթի համար կազմում է 3000 դոլար, առաջին տեղի համար 1500, երկրորդի համար 1000 եւ երրորդի համար 500 դոլար։ Գաղափարական մրցույթը եթե չեմ ցխալվում հիմնական նպատակը որ ծրագրեր ներկայացնեմ, որոնք օգնելու են զարգացնել Արցախի ցանկացած ոլորտ։ Եվ նաև խոսնակների մասին խոսանք, ովքեր են դասախոսել, ովքեր են հանդես գալու որպես խոսնակ։ Նախ բոլոր այն անկերությունները, որ ես թվարկեցի, առաջարկներն առաջարկ կա, որ իրենք, ասենք, լինեն այնտեղ, այս ու խոսնակը շատ այդ մասով էլ հարաբերական, եթե օրինակ դուք այդտենց միջոցառման հաստատ մասնակցած կլինեք, եթե ինչ որ մի մարտ այնտեղ է, իրեն արդեն լսում են։ առան, I think anor megimod shurj 10 hokhi havakvuma, yey inchu khosaktsyun meng barnaqum, ink arten lesaran uni. A en marti vor BMW-na kangnum, iren qarogay etpayin 100 hokhi a lesum, bats yes des havatasdum, vor tegh a effektiv vonsor newt taratselu tesaketits, kapchuni duk et BMW unek, te che որովհետև ոնց որ մարտի կենտրոնանացված են այդ տեղում ու ես միջազգային եմ միջոցարմներին որ եղել եմ, ելի նույն բանը զգացել եմ, էլի անընդհատ դենց բանը տեղ ունենում որ եթե դուք ինչ-որ ապրանքատեսակ ունեք, օրինակ, ու պետք է դա ոնց որ մարքեթանեք, այսինքն շուկային ներկայացնեք, այդ հարթակը ձեզ տրվում է։ Դա ես այդ տեսակից էլ ցանկացած միջոցարման այդպես եմ նայում։ Եթե մարտը գնում ես միջոցարման, ինքը պետք է հասկանա, թե ինչա ինքը ուզում վաճառի։ Նախ ինչա ուզում սովորի ու ինչա ուզում տա։ Այդ վաճառը լա է, դիտելիկի տալու է, այո, իսկ եթե դու պրոդուկտ ունես, դա ինչ որ իրականում, ինչ որ հարց լույսող դիտելիկա է, էլի։ Ես թաթեվի հարցը փորձեմ ճշգրտել։ Դուք ինչ եք պատմել ու հարցը։ Անձամբ ես, այ այ ինձ երեք հարցացին։ Այսինքն առիթ լինելու է ձեզ լսել թե ինչ է եւ ինչ եք պատմելու, ենք էլ հասկանանք ուզում ենք կան կեմ պանելին, որin որ դուք խոսում եք թե չենք ուզում։ Լավ հարց է։ Ես երեքորնից հարցացին ինչի մասն Երևի ես անգամ պատմեմ թե ը պրոդուկտ ո՞նց են ստեղծում։ Ա դա շատ հետաքրքիր ո՞նց որ թեմա է ու ես կպատմեմ ո՞նց որ հենց տեխնիկական մասով, թե այսինքն ի՞նչ ի՞նչ փուլերը դա անցնում, ո՞նց էս այդ կյանք տալիս ապրոդուկտին, ի՞նչքան այն կարելի է կահվածքի կողորցողություններից, ո՞նց է դա arrangement-վում, brand գաղափարի հետ, ի՞նչը brand-ը ստեղծել ին է առանձին պատմություն է ինչ պետք է անես որ այդ ապրանքը ոնց որ տարածես ոչ միայն ասենք քո մի ասենք չգիտեմ ծննդավայրում որտեղ դու շատ կապ ունես այլ ինքը ավելի շատ տեղեր աշխատի այս է թեման եթե հետաքրքրյալ ոնց որ համեցեք Ստեփանակերտ ու լսենք Տաթև ջան խոսնակների մեջ հաստատ կլինեն а նույն TCF-ի հիմնադիրները մենք հราวերներ ուղարկել ենք հիմա հաստատման ոնց որ ընթացք կա թե ովա ու այդ edge-ում ոնց որ նույն այդ tech week ը՝ Հայաստան edge-ում այդ բաները շուտով կտեսնենք, հա, խոսնակների հայտարությունները։ Դրա համար հիմա ես չասեմ, որտեղ ոնց ու պետք է հստակ կլնի ոնց որ հաստատած Այո, օրնակ երեք ինչ որ հարցացին, ես երեք հաստատեցի այդ թեման, դրա համար երևի ես մոտ մոտորերես արդեն են հայտարություններ տեղի կունեն հարցով մեզ օկտակարը եղել ու օկնել է Արտակ Բեգլարյանը հաստատ համոզված եմ սմբատնել է օկնը ու շնորհակալ ենք մենք իրենց այդ օկնության համար մնացած զուտ հաստատությունների առումով ոնց որ ինստիտուտը հայտարություններ նորից կլինեն edge-ով օֆիցիալ, այսինքն մարմինների մասով։ Բայց սա ոնց որ ոնց ասեմ սա մենք բոլորովս պետք է անենք ու ես այդ պետական մասով չի կենտրոնանա մանավն այսօր։ Այսինքն բոլորը, որ ասում եմ, նկատում այ հայ ազգը բոլորով բոլորով կարես բոնի մստոր բոլորով որտեւ հիմա ասենք ասել թե այս բան հաստատություննա ազում չեմ ուզում տենց ասեմ դրա համար այդ ընկերությունների մասով է լի հիմա բոլորը թող կան որտեւ մեր երկիրը մեր բոլորինս է համազայն եմ ձեզ հետ իրլի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ մեզ հատկացված եթերա ժամանակը ավարտին մոտեցավ Երևանում Շարունակեք լսել FM 106 եւ 5-ը Արցախում շարունակեք լսել Արցախի հանրային ռադիոն եւ իհարկե մասնակցեք Արցախում անցկացվող թե քուի կարմենիային, որտեղ ես Խաչատրու եւ Պատեւը ձեզ սпасելու են Ստեփանակերտում անպայման ընտերենք լինելու։ Այսօր այս կանը կհանդիպենք հաջորդ շաբաթ։